Թիվ 1 ընտրատարածքում մեծամասնական ընտրակարգով առաջադրված Հայաստանի Հանրապետական Կուսակցության պատգամավոր Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը այսօր Երևանի պետական համալսարանում որոշել էր խոսել միայն ֆուտբոլից։ Կրթական հաստատությունում առաջկա ընտրությունների մասին խոսելը նա համարեց խախտում։ Քանի որ ես շատ օրինապակ քաղաքացի եմ, բոլորդ էլ լավ գիտեք, առավել եւս ես քարոզության կարիք չունեմ, որ գամ մայր բուհում ինչի պետք գամ քարոզությունանամ։ Հարգելի լրագրողներ, որոշ լրագրողներ, ձեզ չի հաջողվելու քաղաքական հարցերով փչացնել հայ երկրպագուների տոնը այս հանդիպումը իրենց ազգային հավաքականին։ Ընտրությունների վերաբերյալ նրան ուղղված հարցերը այսօր փորձեց կանխել նաև համալսարանի ռեկտորը։ Մենք ֆուտբոլի մասին ենք խոսում, այստեղ դուք քարոզության որևէ էլեմենտ տեսակ։ Այնուամենայնիվ ուսանողների հետ հանդիպումից հետո պարոն Հայրապետյան ինչը հաջողվեց խուսափել լրագրողներից, սակայն ինչ այդ խնդրեց։ Որդու հետ ողջագրվելուց հետո պարոն Հայրապետյանը համաձայնվեց պատասխանել միայն մեր մեկ հարցի. Ինչպես է նա վերաբերում թիվ 1 ընտրատարածքում իր մրցակիցներից լրագրող Գայանե Արուստամյանի առաջադրմանը։ Ես իրեն անձնապես չեմ ճանաչում, բայց կարծում եմ երիտասարդը եւ շատ լավ արևոր դրել է, ուտելու է իր քաղաքացիական իրավունքը, միգուցե քաղաքականության մեջ նոր քայլեր կատարել եւ ունենա հաջողություն։ Ցանկացած հայաստանի քաղաքացի իմ համար արժանի մրցակից է։ Ելի լրագրողներ, մի խախտեք օրենքը։ Նարին Ներիցյան, Սարգիս Համբարձումյան, IPFM։